100%-անոց վնաս, ասենք, ձեզ մարդկային վնասներ չունենք, շատ ֆինանսական ու գույքային վնասա։ Մեր բնակարանը տունչի երկրորդ հարկում էր գտնվում, իսկ առաջին հարկում ունեինք հացի փոր, մեր հայկական լավաշն էինք թխում, մնացած քաղցրավենիկները։ Փորը 100%-ով վնասված է, լրիվ կոտրվել է դռները, մեքենաները լցվել ներսը, ջուրը լցրել է, միջև անաստաղ ջուրը ամբողջը ջարդվել է։ Մենք էվակուացրել են ընտանիքին, երեք մի կերպ գիշերը կարողացել են ընտանիքը դուրս գան, ես էլ հազիվ փրկվեցի, ինձ էլ է ջուրը մեքենայով տանում, մի կերպ հազիվ կարողացել եմ փրկվեմ։ Հիմա փորձում ենք ինչ-որ մի կերպ կարողանանք մոտիկանանք, գոնե փաստաթղթեր կարողանանք վերցնենք, որ մնացել են տները, փաստաթղթերը մեր, չգիտենք հելը կստացվի, ամբողջը փակա, ամբողջը մեքենաները, ահավոր վիճակ, սաղ մեքենաները իրար վրա լցված, փողոցները քանդված,